Մատման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Rosneft-ը փորձարկվել է ամենածանր պայմաններում։ Այն ստեղծված է շարժիչների բոլոր տեսակների համար։ Rosneft-ի յուղը աշխատում է յուրաքանչյուր վարքյան, դիեզերքում, երկրի վրա, օվկիանոսում։ Rosneft-ի յուղով շարժիչը աշխատում է ժամացույցի պես։ Պաշտոնական ներկայացուցիչ Նակոել ընկերություն։ Հեռախոս 77-11-90։ Continental ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Հեռախոս 091 50 53 52։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Եթե անվադողեր, մարդկոցներ, ապա ավտոմաքս։ Եթե ավտոմաքս, ապա մեծածախ վաճառքի լավագույն պայմաններ։ Եվրոպական, ռուսական, չինական, ճապոնական անվադողեր, օրիգինալ մարդկոցներ։ Եվ ուրեմն, եթե ավտոմաքս, ապա ընտրության լայն հնարավորություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Լինում է չի լինում մի շատ սիրված ինչ, ճիշտ է, ավտոակում։ Օրերից մի օր այս շատ սիրված ակումբի շատ ակտիվ անդամները որոշում են իրենց ձանձրույթը ցրել լեռներում ու անտառներում։ Հավաքվում, ժողով են անում ու որոշում, որ հանգստյան օրերը պետք է անցկացնել լեռներում, երկնքին շատ մոտ։ Ու ներողություն, ես կարծես խառնել եմ հաղորդման սցենարը։ Սա ավտոդրայվն է, չէ՞։ Իսկ ես ուզում էի բարի գիշեր մաղթել երեխաներին։ Երբ զբաղվում ես մի գործով, բնական ցանկություն է առաջանում շրջապատին եւս հաղորդակից դարձնել այդ իրադարձություններին։ Մանավանդ որ այդ դեպքում կարելի է համատեղել հաճելին եւ օգտակարը։ Իսկ երբ բանը հասնում է օֆրոդին, ամեն ինչ ավելի վառ գույներ է ստանում։ 4x4 Armenian Expedition Offroad ակում։ Կարծես թե բոլորս հասցրել ենք սիրել այս արշավախմբին։ Ցույց տվեք մեկ ուրիշ ակում, որն այսքան ակտիվ գործունեություն է ծավալում եւ այն անմիջապես կսիրվի։ Ամսվա վերջին հանգստյան օրերը արշավախմբի անդամների համար յուրահատուկ խորհուրդ է ձեռք բերում։ Բոլորը ձգտում են այդ օրերին ոչինչ չպլանավորել, որովհետեւ պետք է հանդիպեն միմյանց եւ հանդիպեն անփոփոխ վայրում։ Ավտոապակիների աշխարհ։ Հենց այստեղից է մեկնարկում ամենագնացների շարասյունը։ Մինչ արշավախումբը ճանապարհ կընկնի, մեկ բաժակ կաֆա սուրճը չեր խանգարի։ Չէ՞ որ շատերս առավոտյան լիարժեք արթնանալու եւ թարմանալու համար հենց սուրճ ենք նախընտրում։ Մարտիրոսյան, հələ փոժը արի, Մարտիրոսյան, ակում բաղադրից մեկ։ Բավո։ Դե ինչ, սուրճ տմպեցինք, բավական է։ Մենք արդեն անհամբեր ենք, թե երբ ենք ճանապարհվելու։ Այս կանգառը լավ հնարավորություն է տեսնել, թե ինչ ամենագնացներ են ընդգրկված շարասյան մեջ։ Ես ասում եմ ամենագնաց, այս սեդանը որտեղից հայտնվեց։
դեպի դիլիջան տանող ոլորանները արշավականներին տանում է դեպի իրենց նպատակը։ Բայց ասֆալտապատ ճանապարհները մեր հերոսների համար չեն։ Նրանք շտապում են դուրս գալ խճուղից, չնայած փոքրիկ կանգառը չեր խանգարի։ Այստեղ կատարվում են վերջին գրանցումները։ Եվ առաջ դեպի անտառը, իսկ վերջնակետը Կապուտակ Սևանի ափն է։ Բոլոր ջիպերներն էլ գիտեն, որ անվահետքը բավական բարդ արգելք է։ Այդ պատճառով նրանք հնարավորինս խուսափում են դրա մեջ հայտնվելուց։ Իսկ եթե տարբերակ չկա, ինչ արած, ընկերները կօգնեն անցնել խոչընդոտը։ Մինչ արշավականները փորձում են հերթով հաղթահարել արգելքը, շնորհակալություն հայտնենք 4x4 Armenian Expedition խմբի անդամներին, ովքեր յուրաքանչյուր ամիս մեզ են հրամցնում իրենց նոր արկածները։ Ի դեպ, արշավականների շարքում բազմաթիվ նորեկներ ենք տեսնում։ Դա նշանակում է, որ այս արշավները դառնում են ավելի ու ավելի սիրված և պահանջված։ Քանի դեռ արշավականները կանգառ են կատարել, շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին։ Գլխավոր հովանավոր Սիլ Մազա ընկերություն, Մազա հյութերով, Արզնի կատ ընկերություն, ավտոապակիների աշխարհ, Ավտոմաքս ընկերություն, Քեշուա Արմենիա, Ավտոսան ընկերություն, Կաֆա Սուրճեր։ Պրիվետ, Լունացի, ախեշ դու լավ ես։ Արշավն այս անգամ առանձնանում է երիտասարդ սերնդի ակտիվ մասնակցությամբ։ Արշավականների շարքերում շատ են նաև երեխաները։ Պետք է արժանին հատուցել նրանց ծնողներին, ովքեր որոշել են իրենց զավակներին արդեն փոքր տարիքից հաղորդակից դարձնել բնությանը և դժվարություններին։ Այսպես իսկական հաղթողներ են մեծանում։ Շատ ուրախալի է այն փաստը, որ շարասյունը կազմված է տարբեր երկրների արտադրության ու տարբեր հնարավորություններով ամենագնացներից։ Ու ամենակարևորն այն է, որ արշավականներից ոչ մեկը չի տրտենջում իր բախտից։ Առավելևս, որ խոչընդոտները հաղթահարելիս, նրանք միշտ ստանում են ընկերների աջակցությունը։ Արսեն Պետրոսյանը, որպես գործի գիտակ, այժմ խորհուրդներով օգնում է արշավախմբի նորեկներից մեկին։ Միքիչ Էսյապայի, Էսյապայի, արի, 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 չո, մի թեքի, մի թեքի, արի ուղի։ Ախպերես, որ այս պահին դու չես կարի իրան գալի այց անես, այդի հնարավոր չի, հենց ջոկում ես էտ ես մոմենտ, ա, ակերդ հենց սենց թեքում ես, դու ինքդ կեզ բարիեր ես տեղցում։
Իդեպ այս միակ համերը վարում է Հայաստանյան համեր ակումբի նախագահ Արամայիս Ղուշյանը։ Արամայիսին ու ընկերներին հավանաբար չի հաջողվում իրար գլուխ հավաքվել ու մի արշավ էլ կազմակերպել համեր ակումբով։ Իսկ միգուցե կազմակերպում են։ Ամեն դեպքում մենք դրա մասին տեղեկություն չունենք։ Լավ է, որ Արամայիսը որոշել է ուժերը չափել 4x4 Armenian Expedition արշավախմբի կազմում։ Հուսանք արշավին նրա առաջին մասնակցությունը չի լինի վերջինը։ Հայրենի բնությունը անկրկնելի է։ Հենց այս հիասքանչ տեսարանների համար արժե կտրել անանցանելի ճանապարհներով, բայց այս ցեղակույտերը դուք ճանապարհ կոչեի՞ք։ Ես ոչ։ Գորջան, ի՞նչ է։ Հանգստանում եմ, ծավալում եմ։ Ամեն ավտոմեքենա իր հետ ցեղաջրի մեծ զանգվածը բերում։ Համերը կարծես իրեն բավական հարմարավետ է զգում ցեխի արկելքներով շրջապատված։ Իհարկե, այստեղ ցանկացած ամենագնաց կարող է թաղվել։ Բայց ի պատիվ Արամայիսի ու ընկերների ստանդարտ լուծումը շատ արդյունավետ է։ Իսկ այդ լուծման անունն է ճոպանակ։
Ո՞նց է նետում։ Չես կարելի ասես։ Հելեսկոմ։ Հելեսկոմ իսկ։ Ահ ոտերս։ Ահ։ Ահ։ Մեր քաշեն գալ ալերի մեջ։ Բայց այստեղ միայն ճոպանակը կփրկի։ Մեր լիդիոկենք ցեք ծարից։ Այի։ Բայց ուր տեղից։ Դե, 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 դե։ Ուղղակի հա հանգիստ ես պրոշը քշում է։ Պրոշը ընդ է կալիակը։ Դեմ է եկուսը լրվել են նարսակի արագություն արագություն արագություն։ Դեմ ընգել են մեջը, դրա համար են լարվել։ Դավիթ Մարտիրոսյանի ներքին բաժին է հասել ընկերներին օգնություն ցույց տալու աշխատանքը։ Սակայն տեղ-տեղ նույնիսկ նրան է օգնություն պետք։ Ամենագնացների գործը բարթանում է այնքանով, որ ցեղը չափազանց լպրծուն է ու սահուն։ Գրացուցիչ դժվարություններ են ստեղծվում անվահետի խորության պատճառով։ Դերևս միայն Դրակոնի ու Ջումանջիի լուսացերտն է թույլ տալիս ընթանալ դրա միջով։ Ենք վրա Սուզուռուլի։ Է, քծում ես տակը։ Օպերատոր։ Հիմա մենք աչ ենք գնում։ Ու բարձանենք անտարմություն չու Գորշավանք։ Այդտեղ երկու հատ կինո կա։ Դիցեն չանում բախտը։ Եպետ եկ Toyota։ Հաշվի առնելով համերի ծանրությունը, Արամայիսը բավական լավ է դրսևորում իրեն։ Կարծում եմ նույնիսկ ինքը չէր պատկերացնում, որ կկարողանա գրեթե հավասար ոտք մեկնել հայկական օֆրոդի գազանների կողքին։
Լավ, ապրե, ապրե, հա։ Շակլովա դե քրուչոկ ունեմ։ Ապրե, մի քիչ գալիս եք այդ տարի քաղաքը։ Dala vuran da renk kaşıma. Ճահճանման զանգվածը իր մեջ լուրջ վտանգներ է պարունակում։ Նիսանն այնպես է խրվել, որ նույնիսկ քարշակման օղակն է կորել ցեխի մեջ։ Արսեն Պետրոսյանը շատ է հմտացել այս արշավների ընթացքում։ Այժմ նա ինքը կարող է օգնություն ցույց տալ մյուս արշավականներին, իսկ ընկերներն այնքան թերահավատ են։ Հավ, գնա, գնա։ Ես կհանեմ։ Արա ես պատեգի զայը։ Ես պատեգի զայը։ Այո, ծածկա պապակայը։ Շո։ Միցուբիսին կարծես որոշել է ջրիկ ցեղ շաղախել, բայց առանց օգնության այն չի կարող դուրս գալ։ Այժմ դու ես ունփո։ Այլի մա տանջեմ։ Մի քիչ տանջեմ, բան։ Ես ճոգում եմ, դուք ցեղ շատ եք։ Արի։ Ճոգ չենք սիրում, ճոգ։ Դենա քրոջոք ես կոննա։ Ճոգ, ճավա։ Մա կալեի մի քիչ բարձր։ Դա։ Ճոգ, հայ։ Հայ ցեղ արա։ Օփ, օփ, լա, լա։ Դենտան։ Ամերը ինչանում։ Antira, dai. Ցեղի ճանկերում հայտնված բոլոր ամենագնացները փորձում են տարբեր միջոցներով դուրս գալ ծուղակից։
Արսեն կարծես փոքրինչ գերագնահատեցիր ամենագնացի հնարավորությունները, բայց ոչինչ, այդպես էլ է պատահում։ Էլ ինչի համար են ընկերները, որ չօգնեն քեզ։ Սուզուկի Ջիմնին հերթական անգամ ապացուցում է բարձր անցողունակություն ունեցող ամենագնացի իր համբավը։ Համերը հետ չի մնում մյուս արշավականներից։ Արամայիս, սպասում ենք քեզ եւ մյուս համերիսներին 4x4 Armenian Expedition ակումբի մյուս արշավներին։ Կարելի ասել, այս քնությունը դուք անցել եք։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Continental ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների և հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ և մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Հեռախոս 091 50 53 52։ Rosneft-ը փորձարկվել է ամենածանր պայմաններում։ Այն ստեղծված է շարժիչների բոլոր տեսակների համար։ Rosneft-ի յուղը աշխատում է յուրաքանչյուր վարքյան, դիեզերքում, երկրի վրա, օվկիանոսում։ Rosneft-ի յուղով շարժիչը աշխատում է ժամացույցի պես։ Պաշտոնական ներկայացուցիչ Նակոել ընկերություն։ Հեռախոս 77-11-90։ Եթե անվադողեր, մարդկոցներ, ապա Ավտոմաքս։ Եթե Ավտոմաքս, ապա մեծածախ վաճառքի լավագույն պայմաններ։ Եվրոպական, ռուսական, չինական, ճապոնական անվադողեր, օրիգինալ մարդկոցներ։ Եվ ուրեմն, եթե Ավտոմաքս, ապա ընտրության լայն հնարավորություն։